Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, մարդու իրավունքների հարգարժան պաշտպան, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ ու հայրենակիցներ։ Պարոն Թաթուլյան, շնորհակալություն ձեր զեկույցի համար եւ ներողություն եմ խնդրում, որ շեղվելու եմ թեմայից։ Սակայն կարևոր ենք համարում, իմ քայլ խմբակցությունը կարևոր է համարում առանձնահատուկ անդրադառնալ ուրբաթ օրը տեղի ունեցած միջադեպին։ Մենք արդեն դատապարտել ենք տեղի ունեցած միջադեպը, դատապարտել ենք այն, որ իմ քայլը խմբակցությունը տրվել է սադրանքի, դատապարտել ենք, որ անկախ տեղի ունեցող երևույթներից, անկախ սադրանքից, մենք իրավունք չունեինք մտնել այդ դաշտ, բայց միևնույն ժամանակ մենք դատապարտում ենք նաև մարդու արժանապատվությունը հետևողական կերպով ոտնահարելը, ամիսներ շարունակ ոտնահարելը և կոնֆլիկտներ հրահրելը։ Հիմա ես ուզում եմ բոլորիս հիշեցնել, հարգելի գործընկերներ ու նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եմ դիմում այս պահին, և ուզում եմ հիշեցնել, թե այս վերջին չէ, երևի սկզբան է, ամիսների ընթացքում եւ հատկապես վերջին շրջանում ինչ է տեղի ունեցել, ինչ ժամանակագրությամբ, ինչ գործողություններով։ Ես ուզում եմ հիշեցնել, ով էր այն պատգամավորը, ով 2015 թվականի հունվարի 16-ին, 19 թվականի հունվարի 16-ին, ներողություն, երթմնակալության արարողությունից 2 օր անց կոնֆլիկտ հրահրեց Բարգավաճ Հայաստան խմբակցության հետ, կոնֆլիկտ հրահրեց ազգային ժողովում, Էդմոն Մարուկյանը։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել և հարցնել, ով էր այն պատգամավորը, ով մոտ 2 շաբաթ առաջ այստեղ կանգնած ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պապոյանին անընդհատ պարբերաբար ընդհատում էր և ի վերջո հնչեցրեց սպառնալիք, ձայնդ կտրիր, թե չէ քթիցդ արյուն է գալու, Էդմոն Մարուկյանը։ Ով էր այն պատգամավորը, որը Ռուբեն Ռուբինյանի վարման կարգով ելույթի ժամանակ, երբ պատգամավորը իր տեղից ելույթ է ունենում, և այնտեղից պատգամավորը իջնում է ստեղ դեպի աստիճանների մոտ, խանգարում Ռուբեն Ռուբինյանին, փորձելով չթողնել նրան խոսել, և հրահրել կոնֆլիկտ, Էդմոն Մարուկյանը։ Ով էր այն պատգամավորը, ում Մխիթար Հայրապետյանը դիմում էր իրեն չընդհատելու խնդրանքով և հորդորով խոսել ազգային ժողովի պատգամավորի հետ հարգանքով, չնսեմացնել նրա արժանապատվությունը և խոսել դուքով, ոչ թե դույով, Էդմոն Մարուկյանին։ Ով էր այն պատգամավորը, որը Սուրեն Գրիգորյանին դիմում էր, ով ես դու արա, ոչ ով, ներողություն եմ խնդրում այս մեջբերում անելու համար, Էդմոն Մարուկյանը։ Ով էր այն պատգամավորը, որ պետք է հիշեցնեմ, սեռական բնույթի հայհոյանք հնչեցրեց Ալեն Սիմոնյանի հասցեին, ազգային ժողովի փոխնախագահի հասցեին, Էդմոն Մարուկյանը։ Եվ որ խմբակցությունն էր, օրինակ, պաշտպանության հանձնաժողովի նիստի ժամանակ, որ խմբակցության ներկայացուցիչը պատգամավոր, ասում, ներողություն եմ նորից խնդրում մեջբերման համար, բայց ասում, հեսա քֆուր կտամ, Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացուցիչը։ Եվ հիմա, նաև այսօր, մենք ունենք իրավիճակ, երբ ազգային ժողովի պատգամավոր Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի եղբայրը շարունակում է սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնելու այդ մշակույթը մեկ այլ պատգամավորի մոր հասցեին։ Հիմա, անդրադառնալով և վերհիշելով այն օրվա միջադեպը, որը ես արդեն ասացի և վերահաստատեցի, որ դատապարտելի եմ, Էդմոն Մարուկյանը, ով հանդիսանում է խմբակցության ղեկավար, ով պնդում է, որ ինքը կրում է այն արժեքները, որոնք դեմ են բռնությանը, և պնդում է, որ հավատում է այդ արժեքներին, ես ուզում եմ հասկանալ, ինչպես կարող է բռնության արժեքներին հավատացող մարդը, այն բանից հետո, երբ Սասուն Միքայելյանը իրեն ապտակել է, և դրանից հետո Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից հարգարժան պատգամավորներից մեկը, և ոչ միայն ինքը, բայց նաև ինքը,
Էդմոն ներողություն, Սասուն Միքայելյանին պահել էին եւ հնարավորություն չէին տվել նրան որևէ կերպ գործողություններ անելու, Էդմոն Մարուկյանը տեսնելով, որ ինքնապաշտպանվելու ինքը կարիք չունի, եւ Սասուն Միքայելյանը որևէ վտանգ չի ներկայացնում ոչ իր համար, ոչ կողքում գտնվող որևէ պատգամավորի համար, հարցակվում է եւ ոտքով հարվածում. Եթե իհարկե ինքը իսկապես այդ կրողն է, բռնությանը դեմ է եւ այդպես հավատում է այդ արժեքին, ինչպես կարող էր պատգամավորը նման գործողություն անել, որից հետո հետևում է թե իմ քայլը խմբակցության կողմից եւ թե մյուս խմբակցությունների կողմից միջադեպին միջամտություն. Ինչպես կարող է բռնությանը դեմ պատգամավորը վտանգ չներկայացնող եւ ինքնապաշտպանվելու որևէ խնդիր չներկայացնելու պարագայում հարցակում գործի եւ ոտքով հարվածի. Ինչու եմ ես այս ամեն ինչին անդրադառնում? Եվ ինչ կապ ունի այս ամեն ինչը, եթե ես ասում եմ, որ ես դատապարտում եմ եւ մենք դատապարտում ենք այն, ինչ տեղի ունեցել, մեկ պարզ պատճառով, որովհետեւ Լուսավոր Հայաստան խմբակցությունը զոհ չէ, ինչպես իրենք փորձում են պնդել պարբերաբար հայտարարություններով եւ առանձին պատգամավորների հայտարարություններով, Լուսավոր Հայաստան խմբակցությունը իդեմս նաեւ իր ղեկավար Էդմոն Մարուկյանի կոնֆլիկտի կողմ է, ավելին կոնֆլիկտը հրահրող կողմ է։ Ինձ համար իհարկե զարմանալի է, որ խմբակցության ղեկավարը կարող է կոնֆլիկտներ գեներացնողի դերում հանդես գալ, անհանդուրժող մտնոլորտ գեներացնելով հանդես գալ, այդ դիրքերից հանդես գալ, իսկապես անհասկանալի է, որովհետև օրինակ ես կարող եմ բերել եւ այն բառամթերքով հանդես գալ, ինչով որ իրականում այստեղից այս ամբիոնից եւ ազգային ժողովից խոսում է, որտեղ օրինակ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը եւ նաեւ իմ օրինակն եմ բերում, ես երբեք մեզ թույլ չենք տվել ազգային ժողովում ոչ նման բառամթերք օգտագործել եւ ոչ էլ կրքեր բորբոքել, հակառակը հանդես ենք եկել հաշտեցնողի եւ խաղացնողի դիրքերից։